Հանքարդյունաբերության ոլորտում ամենակնարկված խնդիրներից մեկն ամուսնարի հանքի շահագործումն է։ Այն հասարակական շրջանակներում լայն արձագանք է ստացել։ Հանքարդյունաբերությունը դա մի հատ, ոնց ասեմ, այն անտակ պակարի նման բան է, որտեղ իշքան մանգաս այնքան կոռուպցիա գտնես, ցանկացած ուղղությամբ, հա, սկսած բնապահպանական խախտումները կոչկելուց, բոլոր տեսակի խախտումները կոչկելուց, վերջացրած եկամուտների եւ արտահանած կոնցենտրացիա, հա, խտանյութի պարունակությունը եւ այլն։ Զարմանալի է եւ հասկանալի չէ, ինչու այդ կամպանիան եւ երկրների ներկայացիչները այդքան շահագրգիռ են այդ հանքավայրը օգտագործելու, շահագործելու, որովհետեւ ըստ պաշտոնական տվյալների 2% այնտեղ այդքան բարձր չէ։ Transparency International կազմակերպությունը հետազոտություն է իրականացրել, որում գնահատել է նաև կոռուպցիոն ռիսկերը։ 2014 թվականին Գնդեվաս համայնքում տեղի ունեցած հանրային քննարկումից 1 ամիս առաջ կառավարությունը որոշում կայացրեց, որով թույլատրվում է ցանկացած տարածքից տեղափոխել կարմիր գրքում գրանցված բուսատեսակները։ Եվ օրենքներն են ժամանակին այնպես ընդունվել, և թույլ տվություններն են այդպես տվել, պայմանագրերն են կնքվել, որ կլոնդայք է, եկեք քանդեք վերցրեք, եկեք քանդեք վերցրեք։ Ես չեմ կասկածում, բայց ապացուցել հիմա չեմ կարող, որ նաև իշխանավորները իրենց մասը ունեն այդ տարբեր հանքերում և նաև իրենց շահը ունեն։ Ըստ բնապահպանների խախտվել են Հայաստանի Հանրապետության ընդերքի մասին օրենսգիրքը և բուսական աշխարհի մասին ՀՀ օրենքը։ Լիդիան Արմենիայի պաշտոնական էջում իրավիճակը մեկնաբանվում է։ Ամուսնար իրենց երկրորդ այցից հետո եկել են այն եզրակացությանը, որ ՀՀ կարմիր գրքում գրանցված թիթեռը չի բնադրվում և բազմանում ամուսնարի տարածքում, իսկ իրենց հայտնաբերած բույսը կարմիր գրքում գրանցված չէ։ Հսկայացավալ մի հատ հանքավայրի շահագործում, որ կարող է ամբողջ Հայաստանի մոտապես 30-40% ջրային ավազանի վրա ազդեցություն գործել, դրա եզրակացությունը տվել է մի փորձագետ, տակը ստորագրել է, որ ես գտնում եմ, որ կարելի է շահագործել։ Իշկանով այդ գրածը համապատասխան իրականությանը Հայաստանի Հանրապետության կառավարությունում նախորդ ոչ մեկը չի ուսումնասիրել, ես դա պատասխանությամբ հայտարարում եմ։ Հիշեցնենք, Լիդիան Արմենիայի ընկերությունն արդեն 4 ամիս է դադարեցրել է հանքավայրի շահագործման աշխատանքները։